Գիտեք, իհարկե շատ լավ կլիներ, որ մենք չխոսենք ինչ-որ մի բան պայթելու, ոչնչանալու կամ այդ արհավիրքների մասին, հա, բայց մենք այսօր այն իրողությունների առջև ենք կանգնած, որ այո, ես պարբերաբար ձեր եթերները լսում եմ, դիտում եմ, եւ Արմեն Գրիգորյանը քանիցս նշեց, որ այ երբ որ կասկադում դուք չզգաք, այսպես ձևակերպեց, թշնամու Թուրքի զենքի այդ երկաթի տակությունը մաշկի վրա, դուք չեք սթափվի։ Ես այստեղ համամիտ չեմ Արմեն Գրիգորյանի հետ, որտեղ ես կարծում եմ, որ դա էլ կարող է չսթափեցնել։ Որովհետև մի ժողովուրդ, որը 100 տարի առաջ, դուք հասկանում եք մի հատ թիվը, 1.5 միլիոն, ես հիմա ասում եմ, եւ զազրելիա, 6 նահանգ, վիլայեթ, հա, թուրքերեն ասած, 1.5 միլիոնով հանդերձ մենք կորցրել ենք նախորդ դարասկզբին։ Եվ թուրքը բայրակթարով չի այն ժամանակ այսպես կրակել, որ անմիջապես մահը վրա հասներ, որը սարսափելի էր, սոսկալի էր, որով սպանում էին մեր զինվորներին, բայց դա ակնթարթային մահ է։ Հասկանում ես, նույնիսկ մարդ չի գիտակցում, որ ինքը վերջ, իր ֆիզիկական գոյությունը ավարտվել է։ Ինչ կարող ենք մենք մտածել այս պարագայում, երբ մի ողջ ժողովուրդ 100 տարի տեսել է վավերագրական կադրերը, իմացել է, կարդացել է, 100 տարի անընդմեջ խոսվել է, ամբողջ աշխարհը, հայ ժողովուրդը թնդացրել է, որ մեզ ոչ թե ուղակի կանգնել ու գնդակահարել են անգամ, այլ մեզ քոր դանակով քերթել են, հասկանում եք, կտրտել են, մասնատել են, հղի հորի վրա գրազ են եկել, մորթել են, կանանց բռնաբարել են, խաչել են, լավ դուք տեսել եք, չէ՞, տամ են ինչը։ Ես ուզում եմ հասկանամ, իսկ ինչը մեզ կարող է թույլ տալ, հիմա պատկերացնել եւ հավատալ, որ եթե Կասկադում թուրքական բայրակթար կրակի, ինչ-որ մեկը պիտի բան հասկանա։ Միևնույն է, էլի հասկացող զանգվածը լինելու է շատ փոքր, եւ ես հիմա ուզում եմ անդրադառնալ այն փաստին, որ երբ մեր պայքարի տարիները մեկնարկեցին, դա 90-ական թվականներն էր, իհարկե 88-ի, հա, շարժումը երբ սկսվեց, եւ այն հաղթական տարիները, այնուհետեւ նաեւ անկախության ձեռբերումը, որը նաեւ զուգորդվեց պատերազմով, հա, մենք կորցրեցինք պայծառ տղաներ, բայց մենք ազատագրեցինք մեր հայրենիքը, այո, թուրքի լծի տակից ազատագրեցինք հայրենիքը, որի արժեքն ու գինը այսօր կարծես թե բոլորը բթացած չեն էլ հասկանում, բայց այդ ազատագրական պայքարում ներառված է եղել 30,000 մարդ, 30,000 հայորդի, եւ հայորդի ես նկատի ունեմ ոչ միայն տղամարդկանց արական սեռը, այլ նաեւ կանանց, որտեղ մենք նաեւ ունեցել ենք պայծառ կանանք, որոնք ազատամարտիկներ են եղել, իրենց կյանքը զոհել են հանուն հայրենիքի, եւ չգիտեմ, էլի ամենանվիրականն են տվել նաեւ մայրերը, որոնք այն ժամանակ զոհեցին իրենց զավակներին, ինչպես այս 44 օրյան եղավ, բայց 30,000 մարդ կարողացավ իսկապես փոխել աշխարհագրությունը հայ ժողովրդի, կարողացավ փոխել պարտվողի, մորթվողի գաղափարախոսությունը, որի ներքո մենք կքած ապրել էինք միջև մեր հաղթանակները, եւ մենք հասկացանք, որ մենք հաղթած ժողովուրդ ենք, եւ 30 տարի թուրքն էր կքած մեզ հետ իր հարաբերություններում, եւ նա անգամ բոլոր, այսպես ասած, նախկին են, որ սիրում են, նախկին որևէ ղեկավարի եւ իշխանության օրոք չէր կարող իրան թույլ տալ, այսինքն այն որ թքեր մեր վրա, ոնց հիմա թքում են համապատասխան մարդկանց վրա, հասկանում եք, թքեր մեր վրա, եւ ինքնախոստովանական ցուցմունք տար, ինչպես Թշնամի երկիր Ալիևը, ղեկավար Ալիևը նշեց, ասեց, ես 30 տարի պարտված ենք մենք եղել, մարդը բառացի ցիտում է, հասկանում եք, ասում է 30 տարի մենք պարտված ենք եղել, եւ մենք վերջապես կարողացանք մեր ճիշտ ժամանակը գտնել մեկին, այն մարդուն, որի օրոք մենք կարող ենք մեր կոշիկները սրբել իրենց վրա։ Այ գնացեք հայր ջան, տեսա՞ք, ձե հաղթել ենք, ես ենք արել, ենք արել։ Իհարկե այդ հաղթանակները մեզ նաև կարող է մի փոքր մեծամտություն բերեց, զգոնությունը մեր թուլացավ, մի գուցե մեր զգոնությունը թուլացավ նաև նրանով, որ ապիկարներին թույլ տվեցին, որ գան իշխանության։ Այստեղ մեր զգոնությունը թուլացավ, համարելով, որ մենք այլևս կարող ենք զբաղվել ներքին սոցիալ-տնտեսական հարցերով, հավատալով, որ այս ապիկարները սոցիալ-տնտեսական հարցերը լուծելու էին, առանց հաշվի առնելու, որ մի բան ժողովուրդ մեկ օր, այո, թուփը, ճուղը, տերևը, հա, դա քար են, դա Տարթուրի Սպիրանկա է, քար
Քարը, քարը, ինչի՞ դա։ Քարը, կա այդ։ Հա, միչեր հիմա ընդառնես։ Քարը։ Ես կարծում եմ նրան դեռ ոչ չէ։ Երկա գրում, երկում է, չէ՞, ոնց որ Արթուր Էքսպիրյան։ Քարը, իրա ուզախրոջ։ Բոլոր այդ մարդկանց խնդիրը կային աշխատանք ձեռք բերելն է։ Այդպես ես դու գիտես, ես քան քիչ ունեմ անուններով խոսում եմ միշտ, եւ եթե ես որևէ բան սխալ եմ ասում, ցանկեք կքննարկենք այդ հարցը, տեսնեմ թե որ մասն է սխալ, բայց նրանք համարտակցություն չունեն դա իհարկե անեն, եւ միայն այսպես տակի պապերի տակ ինչ որ գործողություններ են կարողանում կազմակերպել fake-եր քսի տալով։ Նույն Արթուր Իսպիրյանը, որին դուք հիշատակեցիք, Արթուր Իսպիրյանը իր համար այդպես ներքում է բան էր անում, այնպես առանձնապես մի եսի ինչ էր, չէ՞։ Հա, Երևանյան երկեր էր երկում եւ այլն, բայց կանգնելով այս ապիկարների կողքին, այս մարդը կարողացավ ձեռք բերել ավականո մանդատ։ Ուզում եմ հասկանալ իրա ինչին ա պետք։ Ես ինքս 2 տարի ավականո անդամ եմ եղել, ես գետ 1 օր Արթուր Իսպիրյան ձայնը չեմ լսել, թե ինչի սրան հիշեցին, բայց ամեն դեպքում խոսքս ավարտել։ Եվ այս մարդը պետք է նա բան աշխատանք, հանրային ռադիո արխիվի ղեկավարն է նա հիմա։ Իսկապես։ Բայց իհարկե մարդիկ գնացել տեղավորվել են աշխատանքի են անցել։ Ինքնին էլ տենց իրանց կողմից։ Էլի ձայնը չէ։ Ուրեմն գիտեք ինչ կա, նույն Լիլիթ Պիպոյանը միչև վերջել ասաց, որ ես հավատարիմ եմ մնում այս արժեքների եւ հեղափոխությանը, ուղղակի ներքին կանոնադրական խնդիրներից ելնելով, թե ինչպիսի վերաբերմունք եղավ հայտ մարությանի նկատմամբ, ես այս անարդար մոտեցումից եմ ընդհանրապես համար։ Այո, այո, այո։ Ոչինչ ուղղակի չկետեվ։ Այո, չէ, չէ, չէ։ Չէ, հայերենի վերջը հայերենի կորցնելուց հետո նրանք էլ այնտեղ նստած էին, որովհետև տարբերություն չկա։ Ինչև ես չեմ ուզում անդրադառնալ այս շերտին։ Չէ, հատուկ ողջունեն իրենք։ Հա, չեմ ուզում այս շերտին անդրադառնալ, ես բազմիցս խոսել եմ սրանց մասին, բայց հիմա չեմ ուզում։ Էներգիս մեկը հուշում էր, ասում է, տեսեք, տվել են ժողովրդական, վաստակավոր, որ այսպիսի կոչումներ ունեն, չէ՞։ Հիմա որտեղ է լսվում իրանց ձայնը եւ իշխանություն փոխվելու չգիտեմ։ Բոլորը չպիտի զրկվեն։ Բայց որտեղ է լսվում։ Այդ մարդիկ չեն գնացել Ալեն Սիմոնյանի հետ հանդիպման։ Բա մենք տեսանք իրանց վերջին ժամանակահատվածում, ես անկեղծ ասած իրանց այդտեղ եմ տեսը մեկել։ Շատ բաղուց միջև այս իսկ եմ մնացած որ ոչ մի ձայն չեն անունները եւ մեկ էլ տեսել եմ այդտեղ։ Իշխանապողությունն էլի արժի որ բոլորին զրկեն։ Ասենք ինչի համար է ժողովրդականություն։ Տեսեք, ես համաձայն եմ այդ տեսակետի հետ, որովհետև եթե մենք ասում ենք ժողովրդական արտիստ, չկա, հայրենիքը չկա, օրինակ ինչ։ Ժողովրդական արտիստ լինելը չի նշանակում պետության հաշվի ձրի թաղվել, հասկանում եք, չի նշանակում դա։ Ժողովրդական արտիստ նշանակում է ժողովրդական, հա, եթե լավ չեք հասկանում, բացատրեմ, այսինքն ժողովրդի սրտից, ժողովրդի մեծ հարգանքը վայելող, ժողովրդի կողմից սիրված, ժողովրդի համար բազում, հա, բաներ արած, ինչ որ մեկը, որը ժողովրդական արտիստ է, մենք այդպեսի մի հատ էլ ազգային հերոս ունենք, հա, այդտենց ժողովրդականից հետո ազգային հերոս դարձան։ Ինչևէ, այդ ժողովրդական արտիստները այսօրվա դրությամբ էլ քիչ չեն։ Այդ ժողովրական արտիստները ասում են, որ ախր այնքան ծեծված արտահայտություն, արդեն ես էլ եմ ամաչում սա ասեմ, արդեն ես էլ եմ ամաչում սա ասեմ, որ անընդհատ ասում են, որ մենք արդեն ամաչում եմ ես եզրույթը կրկնեմ, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում։ Արդեն անհարմար է ուղղակի սա ասելը։ Սա իսկապես, երբ որ նախկինում տեղի էին ունենում ինչ-ինչ քաղաքական ընդրություններ էին տեղ ունենում եւ այլն, եւ ասենք ինչ որ արտիստ ասում էր, գիտեք ինչ կա, ես չեմ ողջունում այն արտիստները, որ գնում են այդ քաղաքական միջոցառումների մասնակցում են, քարոզարշավի մասնակցում են կամ իրենց դիրքորոշումն են արտահայտում այս կամ այն կուսակցիա եւ այլնի նկատմամբ, որոշ արտիստներ կան, ասում են, դες մարդկանց իրավունքն է, իրենք չեն ուզում մտնել քաղաքական գործընթացների մեջ։ Ողջունում եմ այն ժամանակին, ինձ ասում է ճիշտ են անում, չեն գնում ասենք սրանից փող վերցում երկում սրա համար, նրանից փող վերցում գնում սրա պատվին ներկայացում անում, հասկանում եք, սրա մեջ ինչ-որ օբյեկտիվ ազնիվ տար էի տեսնում, բայց երբ որ հիմա մենք մեր երկիրը կորցնում ենք, Սյունիքն ենք կորցնում, մենք կորցնում ենք Տավուշը, մենք կորցնում ենք Արարատը, մենք կորցնում ենք Երևանը, այդ թվում եւ Կասկադը եւ Սարյան փողոցը, այդ թվում հատկապես Սարյան փողոցը։ Եվ ես չեմ ասում այն Արցախը, որովհետեւ Արցախի մասին չեմ ուզում այլևս խոսել, որովհետեւ Արցախը կորցրել, վերջացրել եք եւ հա անգից ձեր համար մարսել նստել եք։ Ես ուզում եմ ասել, որ հարգելի Արարատի բնակիչներ, Սյունիքի ժողովուրդ, Տավուշ, Վարդենիս, Վարդենիսի անհասկանալի ժողովուրդ մեծ մասամբ, ուզում եմ հասկանալ, Արմավիր, ես չեմ կարողանում հասկանալ, ձեզ թվում է ամեն ինչ ձեզնից շատ հեռու չէ, արդեն վերջ։ Այ երբ որ Արցախը դուք կորցրեցիք, արդեն եկել են, արդեն մոտեցել են ձեր տներին, ասեն իմանաք, հետո չասեք,
ամեն ինչ այն որ ասում են բանա Երևանում հանկարծակի ձյունը տեղած, այդտեղ չզարմանաք, որ հանկարծակի բանա տանը ասենք նստած դուք կենացը խմեք ձեր առաջնորդ Փաշայի շատ շատերը որը սիրում են միջև հիմա նրան եւ հանկարծ եթե ձեր գլխի մի ռումբը ընկնի թող տնեցիները չխառնվեն իրար ասել այս ռումբը որտեղից բոլորը զգուշացված եք եւ շարունակում եք լինել զգուշացված